ժամանակ միշտ քրարկել եք։ Ոճախում բանի են երիտասարդական մետրոյի։ Այո։ Այդու ասեցի, ես էլ ինձ էլ սեգիտական եմ։ Ա, հիշեցի, ոչ չեմ հիշում, հիշում եմ։ Բայց դուք բանի չեք, զրսից եք։ Չէ, իմ հետը քեզ է զրսից։ Ահա, ահա։ Հիմա ուզում եմ ներկայացնել մեր ջանքերի արդյունքը։ Գտնենք երկրորդը։ Ահա, հաճույքով։ Ուրեմն մեզ հնարավորություն է եղել ներգրավել համասապահության զարգացման ծրագրով պարոն Հակոբյանի հետ միասին։ Պաշտոնական հզորագույն ֆոնդերի սպեկտրում ժամազան ֆոնդը համասապահության մասին է ասել։ Համասապահության մասին, մոտավորապես 100 միլիարդ դոլարի ծրագրեր ունի տարեկան։ Շատ խոշոր է։ Բա ինչ կոնկրետ բաներ։ Եվ նա ունի մի շատ ուղություններ, որից մեկը համասապահությունն է։ Այդ ֆոնդը ժամանակին 90 թվականին եկել է Հայաստան, կապուտ մսկիտնա վերանորոգել եւ հետո այնինչ ինչ բաժաններ գնացել են, այնի մի կերոջ հետ միասին Հաստանյանի հետ, որոնց ես ձեզ իսկապես հիշեց, այդ խոսակցությունն էլ հիշեցի, շատ կարևոր խոսակցություն։ Հետո գնացի մեր ընտանիքին պատմեցի այն, ինչ որ դուք ասացիք։ Եվ իսկապես այդպես է։ Այն ժամանակ այդպես խոսքերը շատ կարևոր են։ Այն ժամանակ դուք այդպես էլ ասացիք, այն ժամանակներում դա իսկապես անկեղծ էր, հիմա չգիտեմ ոնց է։ Ես առաջով դարձան երկու ամիս աշխատում ենք այս ծրագրի վրա գործընկերների հետ։ 40000 գլուխ մաքուր տոհմային անասուն ունեն։ Բայց հիմա Հայաստանում ի՞նչ կարող։ Ահա Պահոշի մարզում մենք նայում էինք, ուրեմն սկզբից մեկ առաստան ֆերմա, 1000 գաղթականակով։ Դա մնա ուժի մեջ։ Հիմա այսօր գայթ։ Ո՞վ ներդրող կա։ Այո, այո, պարսկական այդ ագրոկոնցերտ։ Իրանք գալիս են այստեղ։ Շատ դա իմաստը։ Եվ իրենց հենց ունեն տոհմային հենց անասնատեսակները, հենց իրենցն են վերում։ Եվ այսօր կհայտարարենք արդեն հուշագիրը ստորագրվում։ Հայակապը։ Շատ ուրախ եմ, որ մոտիկի զերտեսկը շատ թարմ ու լավ է։ Հերոստացյան մեկ-մեկ որ նայում եք մեր ընտանիքով։ Չմրցած է։ Չէ, դա հոգնած է։ Նա ծորվա որ ժամին էր, նայում հոգնած է։ Լավ է, ապրեք, շնորհակալություն։ Որտեղի՞։ Մերթավան, Մերթավանը գիտեմ։ Մերթավանի միրոպե։ Մերթավան։ Ես ձեր գինին գիտեմ, ես ձեր գինից խմել եմ։ Բաց հյուրասիրեք, հա։ Բանից ռոզեն եմ հիմնականում խմել։ Մենք ձեզ հյուրասիրենք։ Կարմիր սիրեք, կարմիր թե սպիտակ։ Լալվար գինին։ Երկուսն էլ հետարքիր են։ Լալվար։ Եկեք լալվարը։ Որտեղ լալվարը կար տարածաշրջանում է, մենք դուրս եւ միայն մեր մոտ աճում լալվարը, սա լալվար ուտում։ Մերթավան գյուղում, Ռչկաձորում եւ Տեբեդավանի տարածաշրջանում։ Լալվարի առանձնահատկությունը ես մեր անտառների շլորն է, չէ՞։ Այո, Սպարտակի գիլաս է։ Էկո։ Գիլաս ասա։ Ես գիլաս իսկ սա։ Ես աշլոր ուրեմն։ Չէ, դա լա գիլաս։ Դա շլոր ստեվիա ու մեր խոտը։ Արա վարչապետ, մենք սրանք սարքում ենք առանձնակարի ստեվիաով, հացրածնով։ Հա, լրի բնական։ Դիաբետիկների համար նախատեսված։ Ո՞նց է, իսկ գործերը ո՞նց է։ Շատ լավ։ Հաճում է, չէ՞ իրոք էլի։ Ուզում ենք այս տարի սկսել ենք արդեն արտահանում։ Արտահանում ունենք։ Կավելացնենք իհարկե այս տարի նախատեսած ավելացումը։ Մենք այս տարի համագործակցում ենք բանի Ֆրեդայի հետ, Ֆրեդա կազմակերպության հետ։ Ֆինանսավորում ստացել ենք արդեն։ Ծավալների առումով կմեծացնենք Ֆրեդայի հետ աշխատելու համար։ Եվ կարծում ամենահեռանկարային ընկերություններից է Պաուշի։ Պետք է փոխով աշխատել, ոչ մի փոխով աշխատում ենք։ Ուղղակի ասում եմ, բանը ապրանքի, այս ապրանքը ունեք, սա արդեն իրողություն է, մնացածը բրենդինգի ու մարքեթինգի խնդիր է, մնացածը մտքի խնդիրն է, ոնց անել, ինչ անել, որ առաջ գնա։ Մենք էլ լոգիստիկայի խնդիր ունենք, պարոն Մարսպետի հետ այդ հարցը բարձացրել ենք ճանապարհի հետ կապված, համակազմի ծրագիր շատ որ ընտրովի բերք հավաքակատարած, բացի այդ յուրահատուկ տեխնոլոգիա մշակված, գինին մշակված է կովի։ Պետք է սառնելներ, որ ավելի լավ հասկանայինք։ Գինին մշակված է կովի կաթով եւ ընտրված է հատուկ տեսակի խաղողներ, այսինքն ընտրովի բերք հավաք են կատարել եւ ընտրել են սելեկցիոն որոշակի մակարդակ։ Դուք չեք կարծում, որ մենք գինու ոլորտում մի հատ պրոբլեմ ունենք։ Այսինքն ոչ թե պրոբլեմ, բայց երևի բնականոն process պետք է լինի։ Հիմա շատ գինու բրենդներ են առաջանում, մեկը մյուսից լավ։ Բայց իրանք առանձին, ասենք օրինակ, խոշոր ցանցերի հետ համագործակցելու խնդիր ունի։ Որտեղ խոշոր ցանցը դրսի, որ գինի ա ուզում, իրան պետքա մի նվազագույն քանակ կա,
որը մեր առանձին շատ քիչ ընկերություններ ունեն, որ այդ քանակը կարող է տալ։ Ես որպես գինեգործ գտնում եմ, որ պետք է Հայաստանում լինի մեկ գինու բրենդ, Սպիտակ հայկական գինի։ Եվ այս Սպիտակ հայկական ձերասասնա։ Սպիտակ հայկական գինին կարող է արտադրել եւ Բերթավանը եւ մեկ ուղացոների համար Ռուսաստանի շուկայում մտնելու համար ուզում ենք փոքր խմբերի ձևավորենք մեկ բրենդ եւ մտնենք դա գինի մի քիչ, բայց որակի ապահովումը ոնց է պատկերացնում, որ բոլորին ապահովենք։ Չնայած չգիտեմ, կարող է հիմա մեր այսօրվա գինու կառուցվածքը ինքը ቱրիզմի համար լավ է, որտեղ այնքան մեծ բազմազանություն կա գինու ቱրիզմի համար, բայց արտահանման համար մեկա խոշորներն են շահելու, որտեղ փոքր կարող էս գինի շատ հոյակապ գինի, բայց դրսի ցանցի, եթե ենթադրենք տարեկան 1 միլիոն շիշա պետք, այսինքն 1 միլիոն շիշից պակասը իրան հետաքրքիր չի։ Օրինակ ոնց են անում իտալական կամ ֆրանսիական կազմակերպությունները, այնտեղ էլ դրանք էլ փոքր արտադրողները, բայց ներկայացված են ամբողջ աշխարհով մեկ, չգիտեմ ով է ներկայացնում, երևի մի հատ ինչ-որ կազմակերպություն կամ էլ կա ուրիշ գաղափար, որ պիտակներից բացի իրանք ունենան մի պիտակ, ու նաև ունենան ընդհանուր պիտակ, այսինքն գործանմեջ դա կա, չէ՞, ցույց տվեք, մենք այսօր կհայտարենք ասոցիացիաների ստեղծման մասին, մենք այսօր կհայտարենք ասոցիացիաների ստեղծման մասին, գինեգործների ասոցիացիա, պահածոյեգործների, որով մենք այդ մեխանիզմները կփորձենք աշխատացնել։ Ասենք մի հատ հայկական ինչ-որ բան լինի գինու առանձին, որ բոլոր գինիների վրա ինքը Վրաստանն է շատ ընդունված, այո, ենթապիտակը լինի, որ ընդհանուր գինի է։ Չէ, նկատի ունեմ դրսի սպառողը իր համար Բերթավան եւ այն այդքան բան չէ, ինչքան կարեւոր է լինի, որ ենթադրենք գիտեմ հայկական գինի։ Պետք է դրան ընդհանուր գինի է, դա պետական մակարդակով Վրաստան օրենք է ընդունված։ Հաջողություն եմ։ Շնորհակալություն, աշակերտ։